Ես իրոք հավատում եմ, որ այն ամենը, ինչ մեզ չի սպանում, այն ավելի ուժեղացնում է։ Եւ այն դժվարությունները, որոնց միջով մենք անցնում ենք, որոնց դեմ մենք պայքարում ենք հանուն մեր ազգայինի, հանուն մեր եկեղեցու, հանուն մեր պետականության, հանուն մեր արմատների համար, մեզ ավելի է ուժեղացնում եւ միայն միասնական լինելով, միայն մեր արդար մաքուր սրտով մենք կարող ենք պայքարել եւ հաղթել այս փորձություններին, որոնք մեր առջեւ դրված են։ Եւ գիտեք, այսօր Սամվել Կարապետյանի դատն է ընթանում, եւ ես իմ զորակցությունը, աջակցությունը ցույց տալու համար ժամը 16-ին լինելու եմ դատարանի առջեւ։ Ես աջակցում եմ Սամվել Կարապետյանի բռնած գործին եւ պահանջում եմ շուտափույթ ազատություն Սամվել Կարապետյանին։ Լավ եղեք։